ղեկավարը խոսել է Հայաստանի շրջաններից, ասել է, որ ադրբեջանական ծագում ունեն, պատմություն է ցույց տալիս, քարտեզի վրա չկա Սևան, կա Գոյչա, վարչապետ Փաշինյանը իր թիմակիցները պնդում են, որ օգոստոսի 8-ից արդեն խաղաղությունը իրողություն է, հաստատվել է, այս խաղաղության փուլում այդպիսի հայտարարությունները Ադրբեջանի ղեկավարի կողմից արդյոք տարածքային նկրտումներ չեն Հայաստանի նկատմամբ։ Դուք ինչպես եք մեկնաբանում նրա այդ բացատրությունները։ Նախ ես դա վաղուց եմ մեկնաբանել, ես ասել եմ, որ պատմական փնտրտուքների մեջ ընկնելու պարագայում կարող է հենց ստացվի, որ ինչ-որ մեկը իր հայրենիքը գտնի Ալտայում։ Որովհետեւ բան ավելացնելու դրան չունեմ, համարում եմ, որ չի բխում այն տրամաբանությունից, որը որ գոյություն ունի, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ դա նախատեսված է իր ներքին լսարանի համար, իր ներքին լսարանի տեղը պատասխանել չեմ ցանկանում։ Ես մեկնաբանեցի, չէ։ Ես կրկնում եմ, ես տենց բան չեմ տեսել դրա մեջ, ես տեքստի մեջ ազատագրելու բան չեմ տեսել, ընդհակառակը տեսել եմ, որ ասում է մենք պետք է մեքենաներով վերադառնանք, խոսքը տանկերի մասին չի եւ այլ եւ այլ։ Ես չեմ հասկանում ինչ եք դուք դա ազատագրել։ Խաղաղարար, այսպես հայտարարություններ եք դա Ուզում եմ չէ, ես իրան չեմ ուզում մեկնաբանեմ այս առումով, որովհետեւ դա անշնորհակալ գործ է, որովհետեւ կրկնում եմ, դա ներքին լսարանի համար նախատեսված խոսույթ է, բայց միևնույն ժամանակ ասում եմ, մարդը դուք որ ասում եք, որ գրավելու ենք բառ, ընդհակառակը ես այնտեղ տեսնում եմ, որ ասում եմ մենք պատերազմով չի այդ հարցը լուծվելու, մեքենաներով, ոչ թե տանկերով։ Այդ նախադասությունը հո ես հիմա այստեղ չհնարեցի, իր խոսքից ես եմ հիմա մեջ բերում։ Ինչ։ Այսինքն երբ որ մենք խոսում ենք Ղարաբաղի բնակիչների վերադառնալու մասին, իրենց տներ մենք տանկերի մասին ենք խոսում, դա նորմալ է, որ պետք է Ղարաբաղի բնակիչները վերադառնան։ Եթե մենք խաղաղություն կարելի է վերջացնել, թույլ կտակ վերջացնեմ։ Նկատել եք, որ հարցազրույց եմ տալիս։ Թույլ կտակ վերջացնեմ։ Ինչ հետաքրքիր չի դուք ինչ եք ուզում։ Գայանե ջան, բայց հետաքրքիր չի դուք ինչ եք ուզում ասեք։ Ես ձեր գործընկերոջ հարցին եմ պատասխանում, բայց ընդհատում եք ինձ։ Խոսքը գնում է նրա մասին, այո, որ եթե խաղաղություն լինի, բա խաղաղությունը ինչ է նշանակում, որ ուղղակի իրար չեն։ Լսեք, շատ վատ է անում, որ փոխում է, բայց ինքը իր երկրի համար իր անունն է տալիս։ Մենք էլ շատ հաճախ շատ տարբեր անուններ են տալի։ Խնդրեմ, ուզում եք պարոն Պապիկյանին համեցեք։ Պարոն Պապիկյան,